որպես ակտիվ քաղաքացի այսօր եկել եմ ազգային ժողով, կրթության հանձնաժողովի անդամի հետ, Կնյազ Հասանովն ա կարծեմ ընդունում, եւ սա թվով մոտ 20-րդ հանդիպումն ա, դասագրքերով թրքացման եւ հայրենազրկման մասով եկել եմ հորդորեմ հերթական անգամ, եւ այսօր ձևաչափը այլ է։ Ես կրթության հանձնաժողովին եկել եմ կրթեմ եւ իմ բանաձևը այլ է, իմ բանաձևը կրթվելը պարտադիր է եւ պարտադիր կրթության համար ես եկել եմ պայքարել։ Մինչ այդ ես հանդիպել եմ նաեւ կրթության նախարարության տարբեր բարձրաստիճան չակերտավոր պաշտոնյաների հետ, նրանց էլ եմ ուզում կրթել եւ ցանկացած պաշտոնյա, որը պաշտոն ա զբաղեցնում եւ ի պաշտոն է կատարում սխալ գործողություններ, դրանց համար պարտադիր է կրթությունը։ Այսօր ես եկել եմ կրթվելը պարտադիր է ձևաչափը զարգացնեմ նաեւ օրենսդիր մարմնում, որովհետեւ այստեղ էլ խնդիր կա կրթության դրա համար։ Այսօր տեսել եմ գրառումները, այսօր տեսել եմ, ասեմ, որ ժամ առ ժամ, րոպե առ րոպե այդ գրառումները ավելանում են եւ սա ճնշում է քաղաքացու վրա։ Ես խոսք չունեմ, Այսինքն միայն ինձ, ոնց որ մյուս դեպքերում միայն ինձ բոլորիս պարտադիր կրթել։